Գործունեմ ցեզի, եղբայրներ քույրեր, եղբայր Քյուզանդ Բալոզյանն է ձեր հետ, որ Վիրջինիայեն ամերիկյան միացյալ նահանգներեն գժամանեն հոս Հայաստան, աս վերջին երկու ամիսը հոսեի ամարը, մամային պապային համար, ուրեմն մաման պապան հոստեղը հաստատվել են մեկ տարի առաջ, լիպանանեն դեպի հոս, հանոր համար եկել եմ իրենց հոգադարության համար, և ետ վերադառնում եմ այս ամսվա վերջավորության։ Մի քիչ իմ մասից ասեմ, ուրեմն Լիբանան ծնվել եմ, և 2002 թվականին է, որ թարց ունեցել եմ, երբ 19 տարեկան էի, ուրեմն մի քիչ կպատմեմ իմ վկայությանս մասին, եթե ժամանակը լա, բայց կարճ ամփոփս եմ, ուրեմն մաման և իմ մեծ մայրը իմ հորս կողման է, իմ հորս մաման եկեղեցասիրացի, Բեյրութի եկեղեցասիրացի քույրերու մեջ ծառայողներն էր, նաև իմ մորս առաջնորդած է, որ հոնդեղը ներկալա, ծառայի է, աբաշխարե, և երկար տարիներ հոնդեղը արդեն իսկ ծառայած են, անշուշտ մեծ մամաս իմ արդեն դիրոչքովն է։ Ես ուրեմն 19 տարեկանին եկա դիրոչ, և երիտասարդացի միացա, հոնդեղի Բեյրութի եղբայրակցություններից մեկուն մեջ, և հոնդեղը մեծացել եմ հոգևորապես, և եղա վարչական եղբայր, կարոզիչ եղբայր, երեց եղբայր, ուրեմն տարիներով. 2011-ից մինչև 16 կացել եմ ամերիկյան միացյալ նահանգներ, ուսումը շարունակելու, և դոկտորաս ունեցել եմ կոմպյուտերի ճյուղին մեջ, կոմպյուտերի և բիզնեսի մեջ տեղ ճյուղ մնե, համակարգիչային այդ ճյուղին մեջն է, ուրեմն ետ վերադարձան, ամուսնացել եմ, ուրեմն ունիմ երկու բուջուրներ, մանչ տղարներ, 7 տարեկան և 5 տարեկան են, այսօր չկրցան կալ, ուրեմն կինս Լորենը և իրենք դուն են մնացել, ուրեմն ետ 5 տարի ծառայել ես ետ կլիպանան, լա եղբայրակցության մեջ, ըլլա նաև տասավանդությամբ, իմ ճյուղս համալսարանի մեջ տասավանդություն է, ամերիկյան համալսարանում, Լիբանան, ուրեմ 5 տարի, 5.5 տարի հոնը լալես ետկը, 2021-ի վերջավորության էր, որ ետ վերադարձել եմ ամերիկա, ուրեմն Վիրջինիա, հոնտեղը Ջեյմս Մեդիսոն համալսարանի մեջ տասավանդեմ իմ ճյուղս, 1.5 ժամանդին ուր որ եմ, անկեղ 1.5 ժամանդին հայ կաղուտ կա, և Այչ միազնական առակելական եկեղեցի գա, Սուրբ Ագոբ Հայաստանյաց եկեղեցին, հոնտեղը ես սերդողություն գուտամ, շաբթվա մեջի սերդողությունը գուտամ, կահանան ներկա գլա, և ես ինքը ուզեց, որ ես տամ սերդողություններ, արդեն իսկ այդ հովանուն ամագը վերջացրեցինք, ամարը հոսեմ, բայց երբ վերադառնամ, մի շարունակենք տիրոջ կամքով սերդողությունները։ Վերջավորության, եթե ուրիշ հարցումներ լա, կգրնամ պատասխանել։ Բայց կալեցեք այսօր առնենք, հա, եղբայր Համլետին հետ իմ կապս ատալս եմ, ուրեմն աս վերջին տարիներուն էր, որ Լիբանան էի արդեն իսկ, որ կապ հաստատվել է եղբայր Համլետին հետ, հերախոսով և այլն, նաև Պարսկաստանի եկեղեցասիրած եղբայրակցությունը հոնտեղը շատ մեծ թեր ունեցավ, որպեսզի այս կապակցությունները ավելի ակտիվ, ավելի վերաշխուժանան, և անցյալ տարի էր, երբ ուրեմն մաման պապան հաստատվեցան հոս հուլիսին, ես իրենց այցելեցի Հոգդեմպերին, Հոգդեմպերին այցելեցի, նաև ելա եղբայր Համլետի մոտ, նաև պատկան տվեցի ուրեմն ձեր շոհակած մասնաճյուղին մեջ, և շատ կարճ ժամանակվա եկած էի, 10 օրվա համար եկած էի, ուրեմն ետ վերադարձա, հիմա այս ամառվան սկիզբը արդեն շատ անուշ պահեր ունեցել եմ եղբայր Համլետի հետ, նաև եղբայր Լևոն Ավակյանին հետ, հրաշալի գործեք, որ գնենք, որպես եղբայրակցություն, եկեղեցասիրած, որպես տիրոջ հավատարիմ վկաները հոս Հայաստանին, դերը ձեզ առատապես օրհնե։ Ուրեմն պիտի կարդամ հայտություն Հովանուին, Հայտնություն Հովաննու երկրորդ գլուխը 12-ից 17 համարները։ Հայտնություն Հովաննու երկրորդ գլուխ 12-ից 17 համարները։ Հանուն հորի, որդվոյ է ֆոքվույն սրպանը։
Պերգամոնի մեջ եղած եկեղեցիներ շտագին կրե, այսպես կսե անիգա, որ սրած երկբերան սուրը ունի, գիտեմ քո գործերդ, եւ թե ուր կպնագիս, այսինքն սադանային աթորին եղած դեղը, ու իմ անունս կպահես, եւ իմ հավատքս շուրացար, այն օրերն անգամ, երբ Անտիպաս իմ հավատարիմ վգաս, սպանվեցավ ձեր մեջ, ուր սադանան կպնագի. Բայց քեզի թեմ քիչ բան ունիմ, որ հոց պաղամին վարդաբերությանը, այդ ողներ կան, որ պաղագին սորվեցուց Իսրայելի որդիներուն առջև կայտագություն տնել, որպեսի անոնք գուրկեր ուզովածներ ու դեն ու բորունգություն ունեն, ասկեզ այդ ութունի գողայոսյաններուն վարդաբերության հետևողներ ունիս, որը ես կադեմ, ուստի աբաշխարե, եթե ոչ, շուտով պիտի կամ քեզի ու իմ պերնի սրովը պիտի պատերազմիմ անոնց հետ։ Ան որ ականջ ունի, թող լսե թե հոգին ինչ կսը եկեղեցիներուն, ով որ կհաղթե, բահված մանանայեն ու դել պիտի տամ անոր, ու ջերմակ խիճ մը պիտի դամ անոր, և այն խիճին վրա նոր անուն մը գրված, որ մեկը չի գիտեր, բայց միան ան, որ գնցունի։ Երկնավոր Հայր, մեր սիրտ ու միտքը բաց, որպես խոսքեդ շատ տասեր սորվինք, Հիսուս Քրիստոսի անով խնդրեմ, ամեն, անհոր և որդու և ոգնույն սրտ, ամեն։ Ինչու այս հատվածը, որով է դեվ այս հատվածին մեջ շատ մեծ տասեր կան, բոլոր քրիստոնյաներում։ Վերջի վերջո և որ ասիկա Պերգամոնին ուղված էր այս հատվածը, եկեղեցի մներ փոքր Ասիո մեջ, այբ թարում, առաջին թարում մեջ, մի ան Պերգամոնին չեր ուղված, որովհետև եթե հիշեք, միշտ կսե, անվորական չունի, թող լսե, թե հոգին ինչ կսե, եկեղեցիներուն, այսինքն բոլոր քրիստոնյաներուն է որ ուղված այս 7 նամակները 7 եկեղեցիներուն, ուրեմն այս հատվածին մեջ հատկապես 3 հիմնական դասեր է որ կսորվինք, առաջինը Աստուծո քերիշխանություն, եւ ադիգա մեզի բիդի քաչալերե, երբ կտեսնենք առաջին հատվածին մեջ, ետ կգսորվինք սրբության վրայով դասեր, 3 հիմնական մեղկեր, որ շատ թյուրավ կպաշարե մեզի, որպես հավատացյալներ, և այդ մեղկերուն թե ինչպես պայքարելու ենք, այդ տասը գսորվինք, և երրորդ խորհուրդներուն կարևորության մասին է, որ գսորվինք, խորհուրդները հատկապես մկրտության և հաղորդության, պիտի տեսնենք վերջավորության։ Ուրեմն կարեցեք սիրելիներ, առնենք միասին այս հատվածը, և տասեր սորվինք միասաբար։ Առաջին, գսե, որ Պերգամոն կնշանակի parchment անգլերենով, հունարեն բարեմը եկած է, որ կնշանակի մակաղաթ, քիրք։ Ուրեմն այս Պերգամոնի եկեղեցին շատ կսիրեր կարդալ, և հետաքրական է, որ ոսե, որ գսե Հիսուս, թե ինքն է, որ երկսայրի սուր ունի, որ Պերնենգել է, և մենք գիտենք, որ երկսայրի սուրը Աստուծո խոսքն է, Սուրբոգու սուրը Աստուծո խոսքն է։ Ուրիշ խոսքով, բոլոր անոնք, որոնք կսիրեն կարդալ, սկսելու են Աստուծո խոսքեն։ Աստուծո խոսքը հիմնական գրվածքն է, ճշմարտությունն է, որ դերը տված է, որ կարդանք, սորվինք, և անոնք, որոնք ճշմարտությունը կսիրեն, սուզվելու են, մեջը մտնելու են այս տիրոջ խոսքին, Սուրբ Գրքերուն մեջ։ Գսե գիտեմ քո գործերդ, և թե ուր կպնագիս, այսինքն սադանային աթորին եղած դեղը, ասիկա այն ժամանակ, Պերգամոն եղած է վայրը, ուր առաջին հիմնական և ամենահին պաշտամունքի դեղը եղած է գայսրերին, այդ ժամանակ ռոմայական գայսրության, գայսրերին կպաշտեին և գրբակեին, խումբ կծխեին, և իր արձանը, ամենահին արձանը հոն եղած է Պերգամոնի մեջ, այդ պաշտամունքը, ատոր համար գսե սադանային պնագած դեղը, և սադանան մեջ իշխանություն ուրեր հոնդեղը հետանոսած այս գրոնի ընդմեջ են, և ատոր համար է, որ Անտիպաս, որ եպիսկոպոսն էր այդ ժամանակվա, իրեն մերցրեցին։ Եվ այդ ալ գրակով այրեցին, այսպես պիտի չպատմեմ, ինչպես որտև շատ սիրտ կխառնե, եթե պատմեմ, ուրեմն իրեն այրեցին մեկ խոսքով, սպանվեցավ հոնդեղը։ Սատանան շատ ուժեղ էր այդ քաղաքին մեջ։ Սակայն այս հատվածին մեջն է, որ դերը գսե, ես եմ, որ երկսայրի սուր ունիմ և կպատերազմիմ գսե, չէ, բիդիկամ և պատերազմիմ այն բոլոր անոնց, որոնք իրեն չեն ընդունիր։ Հաստեղը և որ Հիսուսի մասին խոսի, կնկարագրե դիրոջ քերիշխանությունը, Քրիստոսի քերիշխանությունը իր ասվածության մեջ։ Կտեսնենք, թե ինչպես դերը ուրիշ տեղ ալ գսե, որ Դավիթի, այսինքն թագավորական, Դավիթի բանալին ունի, որ գպանա ու մեկը չգա, որ կոցե, և գկոցե ու մեկը չգա, որ պանա։
շատ մահամարներ կան Տիրոջ քրիշխանության վրայով, Աստծո քրիշխանության վրայով, եւ լավ է որ այս դժվարին օրերուն մենք հիշելու ենք եւ վստահելու ենք Տիրոջ քրիշխանության։ Զորօրինակ, քանի մահամարներ դամ փունչը համարներ, որ հիշենք եւ նույնիսկ կոծ սորվինք, սրտով կոծ սորվինք, որբեսի երբ պետք կգարի կլա հիշենք այս համարները։ Հոբ 42:2-ի մեջ կսե, «Գիտեմ որ ամեն բանի կարող ես»։ Աստուծո մասին է որ գսե Հոբ, չէ՞։ «Գիտեմ որ ամեն բանի կարող ես ու քութի դավորությունը փնավ չարքիլվիր»։ Դեր ինչ որ որոշե գնե եւ կհաջողցնե։ Արագած 21:30-ին մեջ կսե, «Իմ աստուծուն հանճար կամ խորուրդ մը չգա, որ դերոջը թեմգենա»։ Եսայ 46:9-10։ Ես եմ Աստված, ու ինձ պես մեկը չգա, ու գսեմ իմ խորուրդս պիտի հաստատվի, եւ իմ ամեն կամքս պիտի կատարվի։ Հալելույա իր անվանը, գմեծարենք այս հրաշալի մեր Տիրոջ, որ իր ամեն կամքը կկատարի։ Եսայ 14:24, «Զորքերու դերը երթու մրավ ու սավ, ինչպես ծրագրեցի, անշուշտ այնպես պիտի լա, ու ինչ որ որոշեցի, ան պիտի կատարվի»։ Այսինքն մեզի կկաչալեր է սիրելներ, որ դժվարին օրերում մեջ, դժվարին բարերում մեջ վստահենք Տիրոջ քրիշխանության։ Հոնե որ գուկա Հիսուս եւ գքաչալերի Բերկամոնի եկեղեցին, որ դժվարություններու մեջ են անցավ, գծուցնե իր քրիշխանությունը եւ փառքը։ Սակայն միայն ժամանակ իրենց գսե, որ հարադեվեցիք եւ իմ անունը շուրացակ, այսինքն բաժին մգա Տիրոջ վրա իր քրիշխանությամբ իր ծրագիրները իրականացնելու այս երկրի վրա, սակայն նաեւ բաժին մգա, որ մեր վրա է հարադեվել է մինչեւ վերջ, հարադվել է մինչև վերջ հավատքի մեջ։ Միգամ երկրորդ գետից մեջ ալավելի ադոր մասին բացահայտեմ։ Սակայն գուզեմ ոսեղը որ ցուցնել փաստերով, լասուտ կրկեն լա քետնի վրա պատմութենեն, թե ինչպես Տերը իր թակավորությունը գաջեցնի իր քերիշխանությամբ, զորությամբ, որտեղ այն ժամանակ առաջին տարում մեջ Բերկամոնը սատանայի փնագած դեղն էր։ Հիմա գտնա եւ հիմա ոչևս ոչևս, այսինքն սատանան հիմա որ գտնագին, այդպես չէ, որ սատանան հոս կգտնագի, որովհետև հետանոստեն եկած են քրիստոնեության, քրիստոսի տակավորությունը ընդլայնած է աշխարի 2/3 երկիրներուն, մեծամասնությունը կեսեն ալավելին քրիստոսը գտավանին, այսինքն մեծ հաղթանակ է եւ փաստը սուրբքի մեջն է։ Առաջին տարուն մեջ ըսավ Հիսուս Աստծո տակավորությունը գնմանի մանանիքի հատիկի, որ երբ ծանվի, ապրեն փոքրեն է, նախ բոլոր փույսերում մեջ են, չէ՞։ Երբ ծանվի, երբ մեծնային չկլա, բոլոր փույսերեն ամվերի մեծ կլա։ Եվ այդպես եղավ, երբ Աստծո տակավորությունը շատ փոքր էր առաջին տարում մեջ, սկսավ աջիլ, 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 հիմա գսեմ, որ արդեն աշխարի մեջ 2/3 երկիրներում, եթե 157 երկիր կա Միացյալ ազգերում մեջ, անոնց 2/3-ը արդեն իսկ մեծամասնությունը քրիստոնեության գտավանի, եւ այսպիսի ալածանքներ չկան այդ երկիրներում մեջ։ Գա Տեր 1/3-ը, որտերը անոնց մեյալ շատերու, շատ մի երկիներու պիտի գրավե, պիտի իր ավետարանը տարածվի եւ թակավորությունը ընդլայնի։ Աշուշ պիտի մնա հավանաբար 20-100 երկիրներուն, ըստ Եսայի 19-ին, պիտի չմտնեմ մարամասության մեջ, սակայն ըստ Եսայի 19-ին կնշեն այնտեղը, որ Եգիպտոսի մեջ եթե 5-ը քաղաք կա, ադուր 4-ը պիտի տավանի Տիրոջ, 1-ը պիտի լագորստյան քաղաք։ Այն իմաստով, որ այսինքն 80-100-ը դերը գկրավե, սակայն գա 20-100 մա երկիրներուն, որ թեր պիտի չտավանին Տիրոջ, հավանաբար այլասկական երկիրներ են ասոնք, որ դերը երբ կա գործանման երկիրներ պիտի նեն քաղաքներ պիտի նանոց, իրենց պիտի պատճե։ Սակայն ուրախանալու ենք, որ Տիրոջ թակավորությունը գտնլայնի, կմեծնա, որտեվ սավ Եսայի մեջ իր իշխանությանը մեծնալուն սահման չկա։ Անիկա սկսավ իր թակավորությունը հաստատեց եւ կմեծնա, ոչ թե որ հիմա բոլոր աշխարհը պիտի քրիստոնյա դառնա, բայց մեծնալու վրա է եւ վերջավորության երբ ինք վերադառնա, լրումին կհասցնի։ Այս մեկ պատկերով բացատրեմ այս Տիրոջ հաղթանակը, որ մեզի ուրախացնի։ Ուրեմն համաշխարհային երկրորդ պատերազմին մեջ հիշեցեք Նացի Գերմանիան, որ ամբողջ Եվրոպան քրաված էր։ Սակայն դեռ մի եկավ, որ ամերիկան եւ անգլիան էջք մերին Ֆրանսիայի հյուսիսային կողմը։ Այդ էջքը հաջողությամբ անցուցին, սակայն ադիկա պատերազմին վերջը չէր։ Հաղթանակին սկիզբն էր։ Անգի հետ կասկած մը չգար, որ
տաշնագիցները, այսինքն ամերիկան եւ անգլիան, պիտի հաղթեն նաձի Գերմանիա։ Գասկած չգար։ Սակայն այդ աչքեն մինչև Բերլինի անկումը հանցնվելը երկար պատերազմ եղավ։ Շատ գորուսներ դվին տաշնագիցները։ Սակայն պատերազմը հաղթեցին։ Եթե առնենք ասվածը փանմը, գսե, որ Հիսուսի առաջին կալուստը եւ երկրորդ կալուստը ասոր գնմանի։ Առաջին կալուստի մեջ իր աչքը առավ դեպի երկիր եւ հաղթանակը տարավ իր խաչելությամբ, ծառայությամբ անշուշտ, սակայն խաչելությամբ, հարությամբ եւ համբարձմամբ։ Եվ անգի հետ գասկած մը չկա, որ դերը դիշխե եւ իր թակավորությունը գտնլայնի գը բիդի հաղթե պատերազմը եւ հաղթել է արդեն պատերազմը։ Սակայն թեր պատերազմը երկար է։ Դեր գորուսներ կան։ Եվ որոսի սատանային բնակած դեղը այլևս ոչ եւս է այս երկու-երրորդ երկիններում մեջ, ադի չի նշանակել, որ սատանան ակտիվ չէ եւ չաշխատի։ Չի նշանակել, որ պատերազմը վերջացավ, ոչ։ Գարգմը գրիվներ կբարդվինք, որպես քրիստոնյաներ, որպես եկեղեցի կբարդվինք գարգմը գրիվներ, զոհեր կդրվին, շատեր, որ գուքան Քրիստոսի հավատքի, սակայն իդ աշխարհ գերտան, շատեր կվիրավորվին, շատեր կմահանան ոգևորապես։ Սակայն ադի գամեզի պետք չէ հուսահատեցնե, որովհետև պատերազմը դերը արդեն իսկ հաղթած է։ Գասկած չգա, որ Բերլինը պիտի նա ուրիշ խոսքով։ Երբ Հիսուս վերադառնա, ամբողջ աշխարհը այլևս կգրավե եւ սատանան ոչ եւս կլինի։ Սակայն այդ աչքեն մինչեւ Բերլինի անկումը թեպի վերելք է ընդհանուր գետնի վրա։ Հատոր համար հոսեղեն մինչեւ երկրորդ կալուստը դիրոջ, մենք ուրախանալու ենք դիրոջ այս հաղթանակներուն վրայով։ Եվ շարունակելու ենք տարածել ավետարան։ Հավատարիմ մնալով մինչև վերջ։ Հատոր համար կանցնիմ երկրորդ գետիս, ուրեմն առաջինը դիրոջ քերիշխանությունը, դիրոջ թակավորության պլայնումն է։ Սակայն երկրորդ գետը խոսի սրբության վրայով, որտեղ ոն գսե երեք բաներ կնշե դերը։ Գսե պաղամի այդ սխալը, որ գուրքերու զոհերու դարավ, բորունգության մասին խոսի, եւ երրորդը Նիկողայոսյաններուն վրայով է։ Ինչ են ասի երեք կետերը։ Ամփոփված են այս երեք կետերը այդ Հովաննուին մեջ, երկրորդ գլխուն 16-րդ համարի մեջ։ Երեք մեղքերու մասին է, որ խոսի Հովանես Արաքյալ, վերջիվերջո այդ Հովաննուն, Հովանես Արաքյալ գրած է, նաեւ հայտնություն Հովաննուն, Հովանես նույն արա, նույն հեղինակն է, որ գրած է։ Ուրեմն հոն գսե, որ երեք հիմնական մեղքեր կա այդ Հովաննուն 2:16-ի մեջ։ Մարմնի ցանկությունը, աչքերու ցանկությունը եւ ցանկի անպարտավանությունը։ Եվ ասում, հիմա գբացադրեմ ինչ են։ Հիմնական երեք մեղքերն են, որ Ադամ եւ Եվա մեջ ինգան, որ Հիսուս փորձվեցավ նույն այս երեք մեղքերով, սակայն մեջը չինգավ։ Եվ նույնիսկ մենք հիմա այսօր այս կփորձվենք այս երեք մեղքերով։ Սակայն դեռ մեզի զենքեր տված է պայքարելու այս երեք մեղքերով։ Ինչ են ասում, նայեցեք կապը հաստատեմ այս բոլորի միջև։ Առաջինը Փաղամի այս սխալը, որը ռավ նյութաբաշտության մեղքն էր։ Նյութաբաշտության մեղքը նյութը սիրելու մեղքն է, տրամաբաշտությունը, արձատասիրությունը։ Բորունգությունը հստակ է, որը մարմնի ցանկությունն է։ Առաջինը նյութաբաշտությունը աչքի ցանկությունն է, եթե տեսնես փամը, որ քու հարևանը ունի նոր ավտո, նոր չգիտեմ մոբայլ, հերախոս եւ այլն, ցունալ գուզես, կտեսնես եւ գուզես, նյութաբաշտությունը ոսկի, տրամը։ Ուրեմն, եւ երրորդը ցանկի անպարտավանությունը, այսինքն ցանկի անպարտավանությունը եսն է։ Եսա սիրությունն է։ Եվ կարեցեք տեսնենք ինչպես Ադամ եւ Եվա մեջ ինգան այս երեք բանով։ Ծննդոց 3-ին մեջ ինչ կսեն։ Ծննդոց 3:6-րդ համար։ Դեսան Ադամ եւ Եվա, դեսան որ ծառը աղեգեր գերագուրի համար։ Ծառը աղեգեր գերագուրի համար, մարմնի ցանկություն։ Հաջելի աչկերուն գտեցեք, ծառը բդուղը հաջելի էր աչկերուն։ Աչքի ցանկությունն է ունենալու այդ ցանկությունը նյութապաշտության։ Եվ երրորդը գսե փապակելի իմաստուն ունելու համար։ Իմաստուն ունելը ցանկի անպարտավանությունն է, եսասիրությունն է, որ ես գիտեմ եւ ասվածներու պես պիտի լա եւ այդ է կապը։ Եվ ինգան մեջ։ Սակայն վերջին Ադամը, երկրորդ եւ վերջին Ադամը, որ Հիսուսն է, մեջը չինգավ։ Հիշեցեք իր փորձության ժամանակ սատանան ինչ արավ։ Երեք փորձություններ։ Եվ նայեցեք կապը Ադամ եւ Եվայի փորձության հետ։ Մարմնի ցանկությունը հիշեցեք, չէ՞։
գսե անոթեցավ, երբ Հիսուս անոթեցավ, փորձողը ասավ իրեն, այս քարերը հացը, ասե որ հացը լան, չէ՞։ Երկրորդը աչքի ցանկություն, այսինքն տեսնելը եւ արդեն ունենալը, նյութաբաշխումը կամ նայեցեք ինչ եղավ, ցուցուց սատանան փորձիչը, ցուցուց Հիսուսին աշխարհի թակավորությունները եւ անոնց սպարկը, ասի գրված է Մատթեոս 4-րդ գլխուն մեջ, 3-րդ, 9-րդ եւ 6-րդ համարներում մեջ է որ գրծա։ Ցուցուց ամբողջ աշխարհի թակավորությունները եւ անոնց սպարկը, եւ ասավ այս փոլոր քեզի պիտի տամ։ Այդ ունենալու աչքի ցանկությունն է։ Եվ 6-րդ համարի մեջ ցանկի ապարտավանությունը եսասիրությունն է, նայեցեք ինչպես փորձեց սատանան Հիսուսին։ Շատ բարձր տեղը դարավ տաճարին եւ ասավ թուն քեզ օսեն վարձը։ Վար նետե։ Հա։ Ինչու՞։ Որովհետև հրեշտակները գրված է, որ հրեշտակները քեզի պիտի պահպանեն, ոտքդ կարիմը պիտի չզառնվի։ Ինչ կնշանակի այս բոլորը։ Կնշանակի, որ ցուցամոլություն մարե, շոու մարե անգլերեն, ցուցամոլություն մարե, որ ժողովուրդները տեսնեն, որ մեկը գթրի եւ չզառնվեցավ ոտքը ոյ մեկտեղ, չմերավ, կապահարեն, ուրախանան։ Այսինքն պարկը, այդ պարկը եւ եսասիրությունը, ցուցամոլություն։ Սակայն Հիսուս ադորմեջ չինգավ։ Հիսուսի հրաշքները սիրելիներ կոգնեին դիմացին, բժշկությունները, որը լավ եւ այլն, կոգնեին դիմացին, գերագրումը 5000-ի եւ այլն, անշուշտ կծուցնեին իր աստվածությունը, իր մեսիագանությունը, սակայն նաեւ օգուտ մգար, ալավի խորը իմաստ մգար իր հրաշքներով։ Այսպես անիմաստ հրաշքներ չէր, որ գներ Հիսուս, ադոր համար ոսեղը թեմ դրավ եւ այդ սխալի մեջ չընկավ, մեղքի մեջ չընկավ, միշտ ասավ գրված է, գրված է, գրված է։ Սակայն ուրեմն մենք այն ինչպես պիտի թեմատրենք այս երեք մեղքերում։ Ինչպես գրված է, մեջը գրված է, որ ինչպես պիտի պայքարենք այս երեք մեղքերում։ Աստծո խոսքը լավ ճանաչելու ենք։ Ադոր համար Հիսուս Մատթեոս 6-րդ գլխուն մեջ մեզի երեք զենքեր գտա այս երեք հիմնական մեղքերում թե։ Ինչ են այդ երեք զենքերը։ Լերան կարոզի մեջ երեք զենքեր գտա։ Աղոտկը, գսորվեցին է մեզի հայրմերը եւ այլը, բակ բռնելը, ձոն բռնելը եւ ողորմություն տալը, չէ՞։ Այս երեք զենքերուն կամ ասեն վարժություններուն մասին է, որ խոսի Հիսուս։ Լավ, նայեցեք այս երեկ ինչպես կդիմադրեն այս հիմնական երեք մեղքերը։ Հիմա կապը գնեմ ոստեղ նաեւ մեր այս հատվածին հետ։ Առաջին երկու հատը հստակ են արդեն, Պաղամի հատ սխալը, ասինք նյութաբաշխումներ, աչքի ցանկությունը, բորունգության մասին խոսի, դյուրին է, մարմնի ցանկությունն է, եւ երրորդը նիկողայոսյաններուն մասին է, որ ասում նոստիկյան շարժում մնային, այսինքն աղանդավոր շարժում մնային առաջին տարում մեջ, որ չէին հավատար, որ Հիսուս մարմնով եկավ։ Հունական փիլիսոփայություն մներ։ Հիմա գապ ուր է եսասիրության հետ այս նիկողայոսյաններու։ Եսասիրությունը հոն է, որ իրենց անունը ինչ է, նոստիկյան, չէ՞։ Նոստիկնոս, նոսիս հունարեն կնշանակե քիդություն։ Եվ այդ քիդությունը իրենց գսեին, թե մենք հատուկ քիդություն ունենք, որ ասուծում է եկած է եւ հատուկ միայն կարգ անցերու դրված է, մենք այդ քախտնի քիդությունն է, որ ունենք։ Տեսեք այդ եսասիրությունը եւ ցուցամոլությունը, որ միան իրենք գիտեն եւ մուսներ փոլորը չեն գիտի։ Փոլոր քրիստոնյաները սխալեն, միան իրենք են ճիշտը։ Այդ էր նիկողայոսյաններուն այս սխալը։ Ուրեմն եսասիրություն էր։ Անոնցում եմ մեկը։ Ուրեմն կարեցեք Հիսուսի այս երեք նյութերը, ասինք ողորմություն տալը թյուրին է, աչքի ցանկության թեմը։ Եվ որդուն կուտաս կարողությանը չապան շուշտ, շատ ունի շատ կուտաս, քիչ ունի քիչ կուտաս, բայց երբ դաս գսես այս նյութին, գսես որդուն իմ վրա չես իշխել, ես եմ որ քեզ կղեկավարեմ Հիսուսի անունով, կուտաս հետևաբար աչքի ցանկությունը կնվազի մեջդ։ Երկրորդը ծոմը մարմնի ցանկության թեմը։ Երբ կանոթենաս, ինչ կսես, ոչ պիտի չուտեմ, կամ միմիան փանջարեղեն պիտի ուտենք եւ այլն, այս բոլորը ինչ կսե մարմնին, թուն լրրի։ Լրիր։ Ես գիշխեմ կուվրադ եւ ոչ թուն վրաս։ Եվ երրորդը աղոթելը, չէ՞։ Աղոթելը ինչ կսորվեցնե մեզի, եսասիրության դեմ պատերազմի, եսասիրության դեմ, որովհետեւ վերջի վերջո ինչ կսե հայրմերի մեջ, կաղոթենք, քո գամքը լա երկրի վրա, ինչպես որ երկնքում է, այսինքն ծիրոջ գամքը, հորը գամքը եւ ոչ թե մեր գամքը, նույնպես Հիսուս այդպես աղոթեց Գեցեմանեին մեջ, ով հայր այս բաժակից մեհերացու, բայց ոչ իմ գամքս, այլ քու գամքը, չէ՞։ Աղոթքը ադիկա գսորվեցնես սիրելիներ,
աղոթքը ադի չէ որ իմ ուզածս զուզեմ, այլ զուզեմ դիրոջ կամքը իմ կյանքիս մեջ եւ մեր հավաքական կյանքի մեջ։ Ուրեմն աղոթելն ալ գբայքարի եսասիրության թե։ Ուրեմն հոսերը դեսանք այս երեք կետերը՝ բաղամի, սխալը, նյութապաշտությունը եւ ինչպես ինք որոնգությունը եւ նիկոասյանը ադի եսասիրությունը, դիտության եւ այլն անպարտավ կյանքի անպարտավանությունը ադոնց դեմ պայքարելու բագակից մփանամ բարաբի չէ որ վանականներ հինավուրց տարերեն, այսին առաջին երրորդ տարերեն սկսյալ վանականներ որ գուսագրոն էին, չէ, երեք ուղտ կնային։ Ինչ էին այդ երեք ուղտերը, իրենք ալավելի հատուկ քիչ ալավելի խորքը կացած են հոգևորության մեջ, չէ։ Այդ երեք ուղտերը ինչ են, աս երեք մեղքերուտ են բադերազմելու հավելյալ զենքեր են։ Գուսագրոնությունը չէին ամուսնանալ մարմնցանգության թեմ բակերելու համար։ Աղքատության ուղտը բամը չէին ունենալ, ստացվածք չէին ունենալ, ոչ հող, ոչ դուն, ոչինչ, աղքատության ուղտը ըրած են բակերելու աչքի ցանգության թեմ։ Եվ երրորդը հնազանդության ուղտն է, որ պայքարին իրենց այդ եսասիրության կամ ցուցաբանության թեմ։ Հնազանդություն իրենց բեդին եւ վանական այդ օրենքներուն եւ այլն։ Այսի բակակիցի մեջ կանցնիմ երրորդ եւ վերջին բաժինը։ Ուրեմն առաջին բաժինի մեջ լսանք դիրոջ քերիշխանությունը, երթակավորության ընդլայնումին մեջ եւ իր զորության մեջ։ Երկրորդ բաժինի մեջ լսանք սրբության ցանկը, որում մեջ հարադեվելու ենք միջև վերջ, որտեղ գսե անոր միջև վերջ կամբերե անիգա բիդի աբրի, չէ՞։ Ով որ գախտե, այսինքն միջև վերջ անոր գանցիգը թիմանա եւ գախտե։ Անոր ինչ պիտի դա։ Երրորդ բաժինին ասի։ Անոր պիտի դամ գսե բահված մանանային։ Եվ խիճմը պիտի դամ, քար, փոքր քար մնե, ջերմակ, խիճմը պիտի դամ, որ գսե վրան անուն մկրված է, որ մեկը չգիտեր բացի ինքը որ ստացավ։ Լավ, ինչ են ասում եւ ինչպես պիտի գաբեն ասիգա խորուրդներուն հետ, նայեցեք։ Նախ հիմնականապես ասիգա ոչ թե հատուկ բաներ են, աս եկեղեցին փամը գուտա, ուրիշ եկեղեցին ուրիշ փամը գուտա, Բերկամոնին փամը գուտա, լավոթի գեին գա ուրիշ փամը գուտա։ Այդպես չէ, այդպես չէ։ Զանազան գերբերով, զանազան ծևերով բացադրված է նույն ճշմարտությունը։ Մեկ ճշմարտություն է, որ մեր հաղթանակը ինչ է, ինչ պիտի առնենք վերջավորության, եթե հարադևենք միջև վերջի դիրոջ մեջ։ Պիտի առնենք հավիտենական կյանք։ Պիտի առնենք Հիսուսին, Հիսուսի ներկայությունը հավիտենական կյանքի մեջ։ Այս է։ Ուրեմն Հոսեի 2 այս կետերը ադիգա գնշի։ Հավիտենական կյանքը զանազան բարերով բացատրված։ Մեկադը գսե բահված մանանային պիտի դամ։ Ինչն է ասիգա։ Անշուշտ է որ մանանան այդ ընտրիկը, դիրոջ հետ այդ ընտրիկը, որ հիմա հաղորդությունն է, սակայն վերջավորության գսե հավիտենական կյանքի մեջ ինչ պիտի ենք, իրեն հետ պիտի ընտրենք, իրեն հետ պիտի ընտրենք։ Նայեցեք ուր գրված է Ղուկաս 22-րդ գլխուն 29-րդ եւ 30-րդ համարներում մեջ։ Հիսուս գսե, ես կուղտեմ ձեզի թակավորությունը, որբեսի իմ սեղանես ուդեք ու խմեք իմ թակավորությանս մեջ։ Իմ սեղանես ուդեք եւ խմեք իմ թակավորությանս մեջ։ Այսինքն երբ արկայություն մտնենք, դիրոջ հետ կփասնենք։ Անշուշտ քաղապարը ինչ է, որ ոչ թե ուդելն է քաղապար, քաղապարը այդ մտերմիկ բան է։ Հավատացեք, ամենը մտերմիկ բահը ճաշի վրա կլա, չէ՞, ուդելու հետ կլա։ Ուրեմն ադե որ Հիսուս գսա, այսինքն իմ հետս պիտի լակ մտերմիկ բահ պիտի ունենանք այդ հավիտենականության մեջ միշտ հարադև, այդե որ կաղապարն է ուսել։ Այդ բահված մանանան այդը։ Եվ հիշեցեք, որ մանանան նաև ինքն է, որ սավ ես եմ երկնային հացը, որ իջա երկինքեն, անոր ինձի ուտե, չէ՞, իմ արյունս խմե, իմ արմինս ուտե, հավիտյան պիտի աբրի Հովաննու 6-րդ գլխուն մեջն է։ Ուրեմն այն բանը, որ խոստացավ Տերը, վերջավորության այդ մտերմիկ այդ հավիտենականությունը, նաև մենք ունենք հոս ներկայիս ադոր գերբարան, փուն գերբարանքը, Եբրայեցի 11, փուն գերբարանքը հիմա ներկայիս ինչն է ադոր։ Հաղորդությունն է։ Ուրեմն ադորը մեր հարադևելու ենք հաղորդության մեջ սիրելիներ։ Սակայն նաև այդ խիճը, ջերմակ խիճը կամ քարը, որ Տերը գուտա, պիտի դա անոր որու որ կհաղթե։ Ինչ կնշանակի ադիգա։ Ըստ Վիկտորիոնոս, Վիկտորիանոս եկեղեցու հոր, որ ապրած է 270-ին մինչև 305 թվականներում, կսե այս խիճը նոր բնությունն է, որ դերը դվա մեզի հիմա, սակայն նաև ամբողջաց, դիտի ամբողջացնեն երբ իրեն միանանք։ Մենք նոր բնություն ունենք սիրելիներ։ Մկրտության մեջ դերը մեզի նոր բնություն տվավ, վերստին ծնավ մեզ, չէ՞։
Հատորը մար մեր մեջ ունինք իմա նոր պրունչունը, սակե նաև հիմ պրունչունն ալ գա, բայկար մը գա մեր մեջ, Հրոմայցի 7-ը ադոր մասինք խոսի, այդ բայկարի մասին։ Ուրեմ են դերը մեզի նոր պրունչուն մտվավ, Եվ այլևս պիտի այլագերպին նոր պնություն պիտի ունենանք ամպողջապես նույն սմարնավորապես։ Այդ հոգևոր մարմինները պիտի ունենանք, որ ճիշտ ինչպես Հիսուս ուներ իր հարութենենի ետք, չէ, հարությունը ինչպես կմտնար տուներում մեջ, առանց թուրը պանալու այդ մարմինը, պարավորյալ, ասեր պարավոր գզել, պարավորյալ մարմիններ պիտի ունենանք, այսինքն այնպիսի պնությունը, որ կերպնական օրեն նոր է, որ պիտի համտեսենք։ Հադոր վրա կրված է նոր անունը։ Միշտ աս նոր պրոճան հետ նոր անուն գուկա։ Սուրքիրքին մեջ այդպես է, որ դերը մեգումը գպոխ է, անուննն ալ գպոխվի, նոր անուն գուտա իրը, չէ։ Սիմոն Պետրոս, դերը փոխեց անունը, նույնպես բոլորին, որ առաքյալներուն կանչեց։ Նաև մեզի, մեր մգրդության ժամանակ մեր մեզի նոր անուն դրվեց, մգրդության անուն, ինչ կնշանակ է ադի, ատ նոր անունը կնշանակ է մեր նոր պնությունը, որ ունիք։ Ուրեմն այդ նոր անունը կնշանակ է մեր նոր պնությունը, որ պիտի ստանանք հավիտենականության մեջ, այդ պարավորյալ մարմինները։ Սակայն ոստե կրվ գսե, որ այդ նոր անունը մեկը չի գիտեր, բայց միան ան, որ գնդունի, ինչն է աս կախնիկը, ինչն է ասոր իմաստը։ Նոր անունը, որ մեկը չի գիտեր, բայց միան ինքը, որ կընդունի։ Նոր անուն կնշանը, այս նոր անունը, որ մեկը չի գիտեր, այսինքն այն փորձառությունն է, միան որ դու կունենաս, որ ուրիշը պիտի չհամտեսե, ինքը ինքիրենը պիտի համտեսե։ Դու կուկինը պիտի համտեսես։ Եվ որ դու նոր բնություն ունեցար հոս, մգրությամբ եւ յետ կաբաշխարությամբ, այդ ուխտը վերանորոգվեցավ, այդ փորձառությունը, որ ունի, ստունես, որ գճաշակես։ Որչապալ պատմես ադոր մասին, դիմացինը եթե չէ աբրածադի գա, պիտի չգիտնա։ Չէ, թունես, որ ճաշակած ես, այդ նոր անունը թունես, որ գիտես մի միան, նոր պնություն։ Նույնպես ալ, երբ հավիտենականության մեջ մտնանք, այդ պարավորյալ մարմին այդ փորձառությունը, որ պիտի ունենանք, ես ինձ համար է, ես ինձի համար, դու քեզի համար, իմ մայրս իր ինքիրեն համար, իմ հայրս ինքիրեն համար, ամեն մեկը իր ինքիրեն համար է, որ պիտի ունենա, չես կարող ասել, իմ հայրս հավատացյալ էր, իմ մեծ մամաս հավատացյալ էր, ես ալ կպրգվեմ այդպես, նո, ամեն մեկը ինքիրեն համար է։ Այդպես է, ուրեմն, ադոր մասին է, որ հոստեղը սավ, որ մեկը չի գիտեր, բայց միան ան, որ գնցունի։ Իմ աղոտքս և խնդրանքս դիրոջ մեն այդ է, որ մենք բոլորս հոստեղը, որ դերը մեզի փոխած է, այդպիսին մնանք մինչև վերջ, հավատարիմ իրոջ մեջ մինչև վերջ, և այդ հաղթանակին հասնինք վերջավորջան, այդ պարավորումին հասնինք վերջավորջան, ու դենք այդ մանանայեն, բաղված մանանայեն, և արնենք այդ խիճը, որում վրա նորանում մկրված է, որ մեկը չի գիտեր, բայց ամեն մեկը որ կընդունի։ Ամեն խոնարհինք աղոթելու սիրելներ։ Անհոր եւ որդու ողքին սրբո ամեն։ Երկնավոր հայ շնորհակալ ենք խոսքիդ համար։ Շնորհակալ ենք, որ դու մեզ գուկաս եւ գսփոփես եւ գկաչալերես, որ այս դժվարություններու մեջ, յանքի դժվարություններու մեջ, երբ հավատարիմ մնանք ես, դու մեզ գկաչալերես, սկսես որ ապրես, ապրես։ Իմ անունը չուրացար։ Նույնիսկ մինչև մահ չուրացար։ Ձեզ մեր ոմանք, որ մահացան, դու պահեցիր իմ անունս։ Եվ քո քեր իշխանությունը կցուցնես դեր, որ երբ սայրի սուր ունես, որ գխոսիս եւ գկատարվի։ Հալելույա Քրիստոս ոմանք։ Դեր նաեւ մեզի սրբության մեջ պահե։ Պայքարելու այդ երեք հիմնական մեծ մեղքերում։ Աչքի ցանկության, մարմնի ցանկության եւ կյանքի ամբարձավանության թե։ Տերերը որ հաղթենք քո Սուրբ Հոգիովդ եւ քո խոսքովդ։ Հաղթենք գործածելով աղոթքը, ծոմապահությունը եւ ողորմություն տալը։ Տեր նաեւ շնորհակալ եմ այն խոստումին համար, որ գուտաս բոլոր անոնց, որոնք կարադվեն մինչև վերջ, այդ բավաց մանանային եւ այդ նոր խիճը, նոր փնությունը։ Տեր ադոնց մեջ արդեն նշույլ մտվիր մեզ։ Մգրտության ժամանակ, աբաշխարության ժամանակ եւ նաեւ աս հաղորդության ժամանակ, երբ կավակինք գիրակի պատարակին, երբ կհաղորդվինք, այդ մդերմիկ բահը կունենանք ու հետը դեր։ Խնդրեմ մեզ բահե խորհուրդներում մեջ, հավատարիմ մինչև վերջ։ Հիսուս Քրիստոսի անունով կաղոթեմ այս բոլորը։ Ամեն։ Անհոր, ինչ որ ինչ սիրում։